Տեսեք, պարոն Կարապետյանի հարցազրույցներից մեկում, երբ իրեն հարց տվեցին, արդյոք նա ցանկանում է մասնակցել Սպուտնիկին եթե չեմ սխալվում այդ հարցազրույցը, արդյոք նա ցանկանում է մասնակցել քաղաքականությանը, քաղաքական գործունեությամբ զբաղվել, սա հենց մի քանի տարի առաջ էր, այդ ժամանակ նա ասաց ոչ կտրականապես եւ ասաց, որ այդ մոտիվացիան չունի, որովհետեւ ինքը համարում է, որ բիզնեսով զբաղվողները դրանք ստեղծարար մարդիկ են, իսկ քաղաքականությամբ զբաղվողները սպառողներ են։ Ինչու հիմա ինքը որոշեց ստեղծարարից դառնալ սպառող։ Տեսեք, քաղաքականության, մեր քաղաքական դաշտի գոլեգաներին, որպեսզի չվիրավորեմ, բայց դա իր խոսքերն է, այո, որպեսզի չվիրավորեմ, բայց ես տարբեր այո, տարբերությունը ես զգում եմ տնտեսական գործիչների եւ քաղաքական գործիչների միջեւ, եւ երբ մեզ ասում են, որ մենք դասական քաղաքական գործիչ չենք, ես դրանից ինձ լավ եմ զգում, ճիշտը որ ասեմ, որովհետեւ մոտեցումների տարբերություն կա։ Իմ կարծիքով չեմ ասում, որ քաղաքական գործիչները վատ ճանապարհ ունեն անցած, հնարավոր է հրաշալի ճանապարհ ունեն անցած եւ մենք դա այսօր մոտեցումների տարբերություն, այլ ոլորտից է գալիս։ Այսօր տեսնում ենք մեր տնտեսության վիճակից, որ հրաշալի ճանապարհ են անցել, լավ երկիր են կառուցել, բայց ամեն դեպքում տնտեսական մոտեցումը այլ է էֆեկտիվություն, ամենակարևորը էֆեկտիվություն։ Երկրորդը թիմայնությունը կապված է էֆեկտիվության, անձնական էֆեկտիվության հետ։ Չկա թիմ, եթե դու լավ չես աշխատում, դու իմ թիմը չես։ Այսինքն դա փոփոխություն է։ Իսկ քաղաքական գործիչներից գալիս եմ դրան։ Ստեղծարարից սպառող դառնալ։ Ինչու որոշեց։ Դուք, ինչպես ես, բնակվում ենք Հայաստանի Հանրապետությունում վերջին 1 տարին։ Ես եւ դուք արդեն 35 տարի երևի բնակվում ենք Հայաստանում, բայց վերջին 1 տարին էլ ենք բնակվում։ Մենք տեսնում ենք իշխանության դեգրադացիան։ Տեսնում ենք, որ Հայաստանում չկար ուժ, ցավոք եմ ասում, չկար ուժ, որը կկարողանար էֆեկտիվ հավասարակշռել, փոխել պետության զարգացման ուղին, հավասարակշռել իշխանությանը գոնե այն ժամանակ։ Իշխանությունը անում էր այն, ինչ ուզում էր։